Ալո։ Աստված օգնական, Սրբազան ջան։ Յա, լավ էլ ջան ես ասում, այ տղա, ես ուր ես։ Բա ես ձեզ երբ ջան չեմ ասել, Սրբազան։ Չէ, ասում եմ, լավ էլ ջան ես ասում։ Հա։ Հա, ոնց ես։ Լավ, փառք Աստծո, դուք ոնց եք, Սրբազան ջան։ Ես բանը ասեմ քեզ, քեզնից նեղացած եմ։ Ինչի՞ Սրբազանս։ Որովհետև բանը Մուշեղ Սրբազանը քեզ ասել էր, որ հանդիպենք, ես, ինքը ու դու, դու մերժել էիր։ Սրբազանս, եթե հանդիպենք, երբ ասեք, ես ձեզ կհանդիպեմ, բայց եթե դա պաշտոնական մակարդակի պիտի լինի, ես, այսինքն Սրբազան ջան, ուղիղ ասեմ, որ իմ կյանքի ոչ մի որոշման տակ դուք չեք ստորագրել։ Ես կարամ ոնց որ իմ ընկերոջ հետ կամ տան հարազատի հետ քննարկեմ, այնպես կարամ ձեր հետ քննարկեմ։ Բայց եթե պաշտոնական մակարդակի պիտի լինի, կամ ինչ քննարկեմ, Սրբազան ջան։ Երբ որ դուք իմ հետ որևէ ծառայության կոնտակտ, բան չեք ունեցել, այսինքն դուք որոշումներ չեք կայացրել, դուք տնօրինություն չեք արել, ես ձեր մոտ չեմ ծառայել, կամ այտենց մի քիչ Չէ, չէ, հարցը նախ մի կողմից մտերմությունն է, որ չի կարող ասելիք չունենաս, երկրորդը, գիտես, նաև ի պաշտոնե էլ ես հիմա թե կարգապահականի ատենապետն եմ, թե վանականի ատենապետն եմ։ Հարցեր կան, որոնք հիմա կարգապահական։ Հիմա ասենք վաղը դնում ենք քննելու քո հարցը։ Ես հետը չեմ ես կարգապահական հարց չեմ ունեցել, ես դիմում Չէ, չէ, մի րոպե, կարգապահական հանձնախումբը էդ չի, որ կարգապահական հարց կա։ Բայց եթե որևէ մեկը դիմում է նույն բանի, մենք ուզում ենք հանդիպել, իմանանք պատճառը, գուցե և կարելի է չեղարկել այդ որոշումը։ Պատճառը, Սրբազան հայր, ուրեմն բեսպրեձելությունն է, բեսպրեձել որոշումներ կայացնելն է, X պահի ուղղակի ասել, որ ես ասենց եմ ուզում, դա իմ իրավունքն է և պիտի իմ իրավունքը իրացնեմ, մեկ սա, այսինքն ինչ է նշանակում, ուզած պահի, ուզած նշանակումը անել և ասել ատենց է։ Ես ինչ եմ մատուռ նշանակվել։ Ես Վանաձորում մատուռ եմ նշանակվել։ Դուք գիտեք, Ստեփու Սրբազանի թաղմանը գնացել եք։ Այդ բակի Սուրբ Սարգիս մատուռն եմ նշանակվել։ Այս եկեղեցում իմ համար ուրիշ տեղ չկար, ես այնտեղ պիտի գնամ ծառայեմ։ Չեմ հասկանում։ Հա։ Ինչի համար։ Երկրորդ, կաթողիկոսը ինձ ասում է, ընտանիքիդ անդամներին ինչի չես վերցնում գնաս միտինգ անես Նիկոլի դեմ։ Նիկոլի հերն էլ շուն դառնա։ Նիկոլը, հարցը Նիկոլը չի։ Բայց ինքը որևէ մեկը իրավունք չունի իմ ընտանիքի անդամներին որևէ ակնարկ անի։ Իրավունք չունի։ Ես թույլ չեմ տա։ Որևէ մեկը ընտանիք բառ ասեց, ես շատ կոպիտ եմ այլևս արձագանքելու։ Եվ ոնց որ արձագանքել եմ։ Եվ որպեսզի ես ճիշտ հասկանամ, կաթողիկոսը ինձ ասեց, Նիկոլը մեղքի խորհրդանիշն է, ով որ մեղքի դեմ, այն եկեղեցականը, որ մեղքի դեմ չի պայքարում, նա եկեղեցականի կոչում չունի։ Այո, ես եկեղեցականի կոչում չունեմ, որովհետև իմ կոչումը Նիկոլի կամ ֆլանի ֆստանի դեմ պայքարելը չի։ Ես եկեղեցական չեմ դառել, որ ինչ-որ մեկի դեմ պայքարեմ։ Ու փառք Աստծու, որ մեղքի դեմ պայքարել չգիտեմ, թե չէ վաղուց շատերի մեղքի դեմ կսկսեի պայքարել։ Փառք Աստծու, որ չգիտեմ մեղքի դեմ պայքարել։ Եղավ, բալես, հիմա նայիր տես, դու կարող ա համենայն դեպս միտքդ փոխես, չանես այդ բանը։ Իմ դիմումը, Սրբազան հայր, ում ա ուղղված։ Ինչը։ Կաթողիկոսին։ Հա, չէ, դե ես եմ քեզ հետ խոսում հիմա։ Հա, Սրբազան ջան, ինչի ինքը չի կարող։ Եվ գիտես, ես որևէ մեկի կողմից լիազորբանով չեմ, ուղղորդությամբ չեմ խոսում, ինքը։ Ձեր անձի նկատմամբ հարգանքը իմ կողմից այնքան է, որ դուք ում կողմից ուզում եք խոսացեք, ես ձեր հետ լիարժեք Չէ, Վալես, գիտես, ես իմ կողմից եմ խոսում ու ես չէի ուզի, որ դու վերջնական այդ որոշումը Ես կայացնես։ Ես ընտանեկան կարգավիճակի հարց ունեմ։ Ինձ 200 կիլոմետր իմ տնից հեռու նշանակում են։ Եթե ես իմանամ դրանից հայ եկեղեցին փրկվելու է, ես սիրով 2000 կիլոմետր էլ կգնամ հեռու։ Բայց եթե ես իմ մորը եւ ընտանիքին պիտի թողնեմ եւ գնամ Վանաձորում ապրեմ զուտ նրա համար, որ մի մարդ ըտենց է ուզում եւ իմ կյանքում դիսկոմֆորտ է ուզում, ես չեմ ուզում։ Ես չեմ ընդունում այդ դիսկոմֆորտը իմ կյանքում։ Ես ծառայում էի եւ լավ էի ծառայում, շատ լավ էի ծառայում։ Ինչի համար են ինձ տեղափոխում։ Դրանից հայ եկեղեցին, եթե ես օրինակ Թեղենիքում կամ Մայրաթոռում կամ ֆլանում ծառայեի, Երևանում ծառայեի, այդ ոնց է Հայր Պողոսը Երևանում ծառայում է։ Այդ ոնց է, ինքն էլ է հայր սուրբ, ես էլ եմ հայր սուրբ։ Մի օր թող ասեին՝ հայր սուրբ ջան, ընտանեկան կարգավիճակ ունես, այդ ընտանիքը դու ես պահում, ֆինանսապես դու ես օգնում, այդ որ քեզ անընդհատ տենց ճնշում ենք, ճիշտ չի, դա ճիշտ վերաբերմունք չի։ Թող նշանակեն Երևան։ Ինչու՞ չեն նշանակում։ Այսինքն Կոտայք 500 հոգանոց, 500 գյուղացի ուներ այդ գյուղը։ Թեղենիքը 500 հոգանոց գյուղ էր։ Էդ էլ եթե ինձ չի տրվում, ուրեմն շնորհքով ասում են դուրս արի եկեղեցի։ Եթե էդ էլ է իմ համար շատ։ Իմ համար կոմֆորտ էր այնքանով, որ ես իմ ընտանիքին մոտ էի։ Հասկանում եմ, չէ, հասկանում եմ։ Իմ մայրը մենակ է, ոնց պիտի լինի։ Ինչի համար, ինչի համար ենք մենք ընտանիքով, ինչի համար այդ դրա միջով պիտի անցնենք, ինչա թե մի հոգի նստած տենց որոշում է կայացում, որ դիտավորյալ դիսկոմֆորտ լինի։ Դիսկոմֆորտ, դիսկոմֆորտ, ես չեմ ընդունում այդ դիսկոմֆորտը։ Լավ, այսինքն որոշումդ լրիվ վերջնական է։ Իմ դիմումը ուղղված է կաթողիկոսին։ Հա։ Կաթողիկոսը խուսափում է, ինքը ինձ կանչի եւ խոսի։ Հա։ Ինքն է որոշումներ կայացրել, ինքը թող կանչի խոսի։ Որովհետեւ պիտի ասելիքներ ունեմ։ Եղավ։ Ամեն պարագային ես ուզեցի հետդ խոսեմ, տեսնեմ կարելի է համենայն դեպս Այս պայմաններով ոչ։ Ոչ առաջինն եմ եւ ոչ էլ վերջինը, ցավոք։ Ես ուղղակի գիտես, շատ շատ ցավում եմ։ Իմ համար էլ է ցավալի, բայց ես թույլ չեմ տա։ Գոտկատեղից ներքև ճիշտ չի իջնել եւ սկսել ինչ-որ հանձնարարություններ տալ։ Հարցեր կա, որոնց սահմանը պետք չի անցնել։ Ինչ է նշանակում, մորդ վերցրու գնա Նիկոլի դեմ։ Նիկոլի հերը շուն դառը, իմ մերը խաղալիք է, ինչ է։ Տղեն զոհված, ինքը վիշտը, սիրտը պիտի գնա Նիկոլի դեմ բան անի, ցույց անի, ինչա թե կաթողիկոսը տեսնի, ուրախանա, հրճվի, ոնց են մորս քաշքշում ոստիկանները։ Եվ այդ հանձնարարությունը չանելը նշանակում է անհնազանդություն։ Եղավ, դե կխոսենք էլի։ Շնորհակալություն։ Եղավ, բալես։ Եղավ, հա։ Եղավ, հա։ Ալո, հա։ Ալո։ Ալո։ Պարոն, լսում եք։ Այո։ Հայր Աղանին վաղը կանչենք։ Ում։ Աղանին, Աղանին։ Չի գա։ Չգիտեմ չի գա, բայց հա, ես ուղղակի հարցնում եմ, հետո բան չլինի։ Իսկ Թիլիկյանին։ Ես խոսել եմ հետը, չի գա։ Թիլիկյանին կանչեք կուզես, թող գա մի հատ տեսնենք։ Թող գա update անի իր վիճակների։ Թող ասի, հա։ Լավ։ Աղանին պետք չունի, խոսել եմ, վաղը կասեմ ինչ է, ինչ։ Այդ Գրիգոր Հովսեփյանին էլ չէ կանչել է, իրանք համաձայնվել են, ասում եմ ես իմ իմացածով, դուք Մուշեղ Սրբազան ինքը վեհի մոտ համաձայնվել գնա Արմավիրի թեմ։ Հա, ասեց ինձ էլ բան արեք, տեսեք կամ Արմավիր կամ Կոտայք տեղ կա, դրա վատը այն, հա, բայց վատը այն ա, որ բան չունենք, Սրբազան ջան, չկա, էլի ինքը մնում ա օդի մեջ, այսինքն մեր ժամանակ չի երևում, որ ինքը թեմա, կամ պիտի մի հատ տնօրինություն սարքենք, որոշենք, կամ տեսնենք, էլի ոնց է բանը։ Դե էդ էլ ես հիմա որոշումը ուզեմ ասեմ, ինքը պիտի այդ բաներն անի։ Ինքով։ Վեհով։ Ով Հա, դե ինքն էլ չի անում, իտոգում ով ա մեղավորը, մնում ես։ Չէ, դու ինչ ես մեղավոր։ Մեղավորը միշտ ես եմ։ Հա։ Կիսենք, լավ, 50-50 կիսենք։ Մեղավորը միշտ ես եմ։ Եղավ, եղավ, եղավ։